Omuzuna kadar çıkan kadın ki. Սենց եմ հասկացել, չի դեմ։ Էդելես զգացել ես որ մշ չկա, հատ չուզեց էր գնել, որ դրա ավելի վտանգավոր է։ Ցած է ավտոմն է, եթե ես գնա էր ավտոմ է տանք ինչ ավտոմ։ Ես դեմ ավտո կա։ Իմ դեմը կավարելի կա, ավտոմ էր կա, որ ես այկ կա, ասիմ մտնե մանտա, ուշնում խաշի, ասիմ մտնե մանտա, թե այդ տորնուշ չի, ես հետ հետ հայի կծերի ու գիտա։ Իմ պատմությունը չոպանակի կարմացիր պատմությունով, դես պանով, ես տոն ոտ ստրի տորմը զինսկած, տորմ ուշում եմ, իչ մտել եմ ծաղ, որոտ է որ պավարոտ է ես չէ տավաստում, տորմ ուզնել սատկատի վարը։ Հտեղ անում ինչ էր, ներքեր նոր ծաղ են տվել եմ, շուտ կարում եմ ինչ սիմոն ընգել ար, ես ավտոր ինչ եմ էլ է, ոտ ներ ես տարկում, թե չի ես ուշքս վրիս ալել, մեր պաժարն ու պետ տեղակալ հապկյան արկան զանգեց ուրեք, ասի զազի մոստը հասած ծորն են մեկ է, ավտոյի տորմս կասա, հասեք ասի, Սիմոնը չգի դեմ ինչ վիճակ է, ապնա հասումա, ես էլ ավտոյի տորմս չեմ զգել ես ու ավտոյի տակին, մեր չի ընգած, որ ավտոյի, չէ է կարոտուս, հետով սամգի, տեղը սիմացան, իրև անպրկություն ինք ուզեմ, ասմին, սպասեք ես անում է վախը նիշտում ես, գիտել եմ ացած ենք, մարդ է նիշտում ես, ասպին սպասիք ես ապանը կկա շտապոտրումցուն, ասպին չենք կա, մարնահոսում է մի ընդի ես, հետը խոսում է, բդով չուր պերին կրխիտացի, ավտոն խոտտոված է ես չի վերթապում, ավտոն աջատել եմ, Այդ ընգած որյանները խոտույն մնացել Ավտոն չէ Հավտոն ես եմ անջատ, եմ վրին չուրը որ տապտ է, ու ուղ սպարձասի թե նա մարդ են անջատ են եմ էլ իչ ատ։ Ինչ ատ է, ասված է պայտաց։ Դու այդ հոս այդ ձոր այդ ավտոն ու տեսել եմ ես այդ ավտոյից մարդը բժուրդը կարողանում։ Ես առողջություն ցանկանում, ինչ պետք է լինի, ամեն ինչով պատրաստել կամ ամեն ինչով կամացում փոխկը դիմացի։ Ես ուզում եմ Սիմոնի հարազատներին տեսնել։ Սիմոնը գրացել է։ Ես խոսած եմ Խարարի հետ։ Եթե պետք է լինի հեսոր, եթե կարող ունենա օպերացիայից այդ բանը Երևան Երևան տեղափոխեմ, թե չէ առավելան ուղղատի դա ուղղատով է դա մենք մի տներ չտարանք։ Ուզում եմ դա ամեն ինչ կանենք դրա։ Եթե գրացյան ասված ամեն ինչ լավ անցնի, մենք ամեն ինչ պատրաստենք, ամեն հարցում ձեր կողքնենք։ Ես կարող կարող եմ ասել առողջության ցանկանում ու ինչ հաճախ կարող եմ պատրաստել։ Հարում նախարարի իրա կիները մեր մոտ աշխատան, որ շեշ կարա իրա մամանա, չսուս անջան լավ, որ մեկ լավատան են իր նարմալ։ Ասված աժողություն կտենց տում։